Հայաստան ներկրված հացահատիկի 97%-ը Ռուսաստանից է, սրանով ապահովում է ներքին շուկայի 60%-ը։ 2018-ի օպերատիվ տվյալներով Հայաստանում արտադրվել է 190,000 տոննա ցորեն, Ռուսաստանից ներկրվել է 288,000 տոննա։ Գնումը դոլարով է, ինչի տատանումն էլ հաճախ հացի գնի թանկացման պատճառ է դառնում։ Ռուսաստանի հացահատիկային միության նախագահի խոսքով ընտրությունը մերն է։ Նախ, ընտրությունը ոչ թե մատակարարինն է, այլ ներմու ծողինը։ Ռուս մատակարարները աշխատում են և դոլարով, և ռուբլիով։ Եթե դուք հնարավորություն ունեք համագործակցել ռուբլիով, ապա դա պետք է քննարկվի հաշվի առնելով գումարի փոխարժեքն ու հնարավոր տատանումները։ 2018-ի սեպտեմբերին Վրաստանը թանկացրեց ցամաքային ճանապարհով ցորենի տեղափոխումը։ Բանակցությունների արդյունքում այն երկարաձգվեց մինչև 2019-ի հոկտեմբեր։ Նման խնդիրները դառնում են ոչ միայն թանկացման, այլև բեռի ուշանալու պատճառ։ Երկաթուղիների ու մայրուղիների հարց կա, ինչպես նաև պահեստային հացահատիկ ունենալու։ Շրջանառության նորմալ մակարդակ ունենալու համար պետք է գոնե 40% պահեստային հացահատիկ ունենա, ինչը հիմա մենք չենք կարող ապահովել։ Պահեստային հացահատիկ կուտակել չի ստացվում, իսկ իշխանությունից սպասում են ժամկետի մոտեցմանը, վրացական կողմի հետ հետագա պայմանավորվածություն ձեռք բերելու համար։ Օքսանա Հերապետյան, Հենրիկ Սարգսյան, Հայլուր։